Հարգելի ազգային ժողովի փոխնախագահ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, ես այսօր սկսեցի խոսակցություն մի թեմայով, այն է բուժհաստատություններում կոռուպցիայի տարատեսակ դրսևորումները։ Մեզ անընդհատ հասնում են տարատեսակ ինֆորմացիաներ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից բուժհաստատություններում աշխատակիցները, բժիշկները կամ ոչ միայն կանխիկ գումարներ են ուզում, անկախ նրանից քաղաքացին ենթակա է պետ պատվերով բուժման, թե ուղղակի պետք է վճարում կատարի և բուժումը վճարով է, կանխիկով գումարներ են ուզում։ Սիրելի քաղաքացիներ, ուզում եմ պարզ ասել, ցանկացած անգամ, երբ ձեզնից բուժհաստատությունում կանխիկ 10 դրամ են ուզում, դա կոռուպցիոն դրսևորում է, այդ գումարը ուզող մարդը գողանում է այդ գումարը, եթե պետական բուժհաստատություն է, գողանում է պետությունից, եթե պետական չէ բուժհաստատությունը, այնուամենայնիվ ձեզնից գողանում է, որովհետև Հայաստանի Հանրապետությունում առողջապահական բոլոր ծախսերը կատարվում են անկանխիկ եղանակով, դա իրանից ենթադրում է միայն ու միայն կամ վճարում քարտով, կամ վճարում համապատասխան տերմինալի միջոցով, կամ բանկում բանկային հաշվին փոխանցում կատարելով, ու ես զարմացած եմ, որ այս երևույթը այսքան համատարած բնույթ է կրում Հայաստանի Հանրապետությունում, ես կարծում եմ սա թե առողջապահության լիազոր մարմինների և թե իրավապահ մարմինների մեծ բացթողումն է, որովհետև ինչքան որ ես եմ հասկանում, մենք չունենք նաև որոշակի հսկիչ գնում կոչվածը, չգիտեմ գնում բառը ինչքանով է ճիշտ էստեղ օգտագործը, մենք չունենք այդ երևույթ կոչվածը, որ ուղղակի ինչ-որ մեկը մոտենա, կատարի այդ գործարքը, տեսնի իրենից գումարն ինչպես են ուզում ու համապատասխան այդ կոռուպցիոներները ենթարկվեն համապատասխան կարգապահական կամ քրեաիրավական պատասխանատվության։ Ինչևէ, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը երկար ժամանակ ինչ կանգնած է անվտանգային մի շարք խնդիրների առաջ, ու մեր քաղաքական թիմը, քաղաքական վերնախավը, եթե այդ բառը ինչքան էլ որ անընդունելի կամ ընդունելի է մեծ հաշվով, քաղաքական թիմը փորձում է ու կենտրոնացած անվտանգային խնդիրների վրա, բայց իմ մոտ տպավորությունը, որ սրանից օգտվում են ինչ-որ տարատեսակ ցածր ու միջին ուղակի երևույթներ, ովքեր կարծում են, որ դա իրենց հնարավորություն է տալիս Հայաստանի Հանրապետությունում զբաղվել կոռուպցիայով, ու ես ձեզ վստահաբար ասում եմ, ոչ այդքան Հարգելի կոռուպցիոներներ, անկախ նրանից, թե որտեղ եք դուք աշխատում, անկախ նրանից, թե ինչ հաստիք եք զբաղեցնում, ինչ կապեր ունեք, կամ ինչ շփումներ եք ունեցել ու կամ ունեք, ձեր հետևից միանշանակ գալու են, առանց կասկածի ձեր հետևից գալու են, եթե այսօր գիշեր չգան, վաղը գիշեր են գալու, եթե վաղը գիշեր չգան, մյուս օրը գիշեր են գալու, ու ես ամեն ինչ անելու եմ, որ ձեր հետևից գան, որտեղ ձեր հետևից պետք է գան, ու վերջում ձեր թույլտվությամբ իհարկե տիկին Աննա Մկրտչյանը գնացել է արդեն, բայց այստեղ ինչ-որ թուղթ է թողել, վերնագրված է Սերժ Սարգսյանի և իր տերերի խոսակցությունը, երկար տեքստ է այսպես, օտարալեզու, չեմ ասի որ լեզվով իհարկե, երկար տեքստ է, խոսում են Սերժ Սարգսյանի տերերը, տարատեսակ բառապաշարը հատկապես չեմ ուզում թարգմանել, միայն վերջում Սերժ Սարգսյանի պատասխանն է, որը եթե բառացի թարգմանեմ, կհնչի մոտավորապես այսպես, լսում եմ, ընկեր Մայոր, շնորհակալություն։ Շնորհակալություն, Լիլիթ Ստեփանյան։